Իրական ացրեցինք, այս պահին ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի այն ներկայացուցիչները, ովքեր պետքագային, հա, ձեր հասարակության պատասխանային, կոնկրետ տվյալ վիազորված անձինք ներգրաված են սահմանային ծառայությունների մեջ, այո, այս պահին իրենք ծառայությունը իրականացնում, խիստ ծանրաբեռնված գրաֆիկով. Ես ձեզ այդպես կպատասխանեմ, մոտակայում, ես չեմ կարող օրը, ժամը ասել, էլի ազգային անվտանգության ծառայությունը սահմանային վիճակի հետ կապված համապատասխան հայտարարությամբ հանդես կգա։ Կառավարության հաղորդագրության մեջ վարչապետ Նիկոլ Վովայի Փաշինյանն ասել է, որ առավոտյան ինքը դա ասել է 12-ին, կառավարության հաղորդագրությունը դրված է, ասել է, որ կորնիզորի ուղղությամբ սահմանային իրավիճակը ունի որոշակի բարելավում։ Հիմա եթե կան որոշակի բարելավումներ, մենք ինչու չենք կարող գնալ և տեսնել այդ բարելավումը։ Ձեր հարցին պատասխանեմ, բոլոր նշված հարցադրումները, նաև ձեր կողմից հարցված հարցը, ամենօրյա մեր ուշադրության կենտրոնում է, ես մենք կոնկրետ մեր գործարքներ իրականացնում ենք, տվյալ ձեր անվտանգություն ապահովելու մասով, մնացած մասով, պատկան մարմինները արդեն ես համոզված եմ, մոտակայում կպատասխանեն, սպարիշ պատասխանել ձեզ կտան, կոնկրետ այն հարցը, որ մենք պայմանավորվել էինք ձեզ հետ ճշտեինք ազգային անվտանգության ծառայության մասով, ես արդեն ձեզ փոխանցեցի։ Հասկացանք, հասկացանք։ Այդ պրոտոկոլն է, Ստալինը։ Ես ձեր հարցին ես ձեզ պատասխանեմ։ Իսկ հիմա կներեք, էլ անգամ մեկ վարկյան պատկան մարմինները չենք օգտվում, որ հարցերի շահավետ բարելավումները հայերենի սահմանները պահել։ Այսինքն բոլոր ծառայություններ, ովքեր հիմա դուք ստեղեք, մեզ եք տեսնում, չէ՞, բայց բոլոր ծառայություններ, ովքեր ներգրաված են տարածաշրջանում հիմա ստեղ և ոչ միայն տարածաշրջանում, լցված են, այո, նշված գործընթացը արդյունավետ կազմակերպել ուծելու համար։ Հարց կարելի է, մենք քիչ առաջ տեսանք, որ քաղաքացիական մեքենաներ աշճանապարհով գնացին, անվտանգության նկատառումներով դուք նկատում եք, որ այնտեղից կարող են մեզ հարվածել, ճիշտ է, մի րոպե, հարցս ավարտեմ, դա նկատի ունեք, չէ, որ եթե մենք գնանք աշճանապարհով, շատ հնարավոր, որ ադրբեջանցիները մեզ սկրակակետի տակ ընհայտնվենք, իսկ այն հայկական մեքենաները, որոնք գնացին բավականին քաղաքացիական, ոչ ՊՆ-ի մեքենաների նկատի չունեմ, նրանց գիտեն, ովքեր են, ոչ են կրակում, տոյս կա այսպես տուտ պոմնյու, տուտ նի պոմնյու, այսինքն ստեղ գնացի սրան չի կարելի, տոյս մենք ընտեղ հրահանգ են տալու, որ մեզ խպեն, ես դա եմ ուզում ասկանամ։ Հարցին պատասխանում, այն մեքենաները, որ դու դիտարկել եք, տեսել եք որպես քաղաքացիական մեքենաներ, կարծում եք որպես ձեր նման, հա, հասարակ մարդիկ էին, այո, ես չեմ կարծում ինչ-որ մեկը 05-ով գնաց քաղաքացիական պետհամանշերով մեքենաներ, որոնք անցել են, ուղղակի աշխատանքային, հա, բնույթի ձեռնով ես չեմ կարող մարամասել, թե իրենք ինչ նպատակով են գնացել այնտեղ, այսինքն դու դիտարկում եք որպես բնակիչներ, հասարակ իրենք ինչ-որ հանձնարարությամբ գնացել են այնտեղ։ Միանամեր տարտամ, էլի ուղղակի դուք տեսել եք պետհամանշի քաղաքացիական, միանամեր տարտամ, էլի չէ, ես վստահ եմ, որ որևէ պաշտոնատարան 05 մեքենա չի գնա։ Առաջի դեմքը ասեմ, առաջը ուրա դեմք, մեր հանրապետության առաջի դեմքը որ գա, ուզենա գնա, դու կարա, դու պարտադուր ես։ Ձեր հարցադրումը ես կրկնելու եմ նորից, ճանապարհը Հայաստանի Հանրապետության քաղաքացիական անվտանգությունից ձեռով, այս պահին դուք եք ներկայացուցիչը, կանգնած եք ստեղ, հա, այդ ձևով ձեր անվտանգությունից ելնելով չեք կարող ավել շատ։ Դե չնայենի չի գա, այնի քիլենի վախկոտնազար դեր ու առաջի դեպքը մենք հիմնական իմաստը նրանում է, այդ մեքենաները, որոնք անցնում են հարցը հակառակորդ կողմը տեղակայացած, իրենց շիթը փոխում են, դա ո՞նք անում են, հարցը պատասխանեցի ես, արդեն պատասխան, ես մի բառ ասեմ ու գնանք, հա, չէ, հարց չեմ տալիս, ձեր այդքան տանջանքից հետո ուզում եմ ասեմ շնորհակալություն, դուք պարգևավճրով աշխատավարձով լրիվ վաստակել եք, վսյո, այն հարց չկա, վսյո, մերսի, վսյո։